Deci n-a s-a zis, atunci ce mă, că vom torsi zi ego cum azi, ne-ți ce am dat armi, vedea. Ամեն ինչը թանգանում է, բայց աշխատավարձը չի բարձրանում ու դրանից հետևանքները արդեն դուք ինքներդ կազմեք։ Դրամը վերջին շրջանում արժե զրկվել է։ Դուք որքանով եք դա զգացել եւ ինչպես է ազդել ձեզ վրա։ Ես փող չունեմ, որ դրեմ շրջանառության մեջ զգամ։ Կանրադառն է անպայման, հիմա այդքան էլ դեռ չի զգացվում։ Անպայման։ Անընդհատ զգացվում է դա։ Քանի որ դրամը արժե զրկվել ընդամենը եւ առավելագույնը 1 շաբաթ, ազդեցություն անիջապես չենք զգա։ Բայց մոտակա 1-2 ամսում շատ ցավալի ազդեցություն կունենա։ Շատ մեծ առումով ազդել է։ Ես հիմա հորացին նստել թախտին սպասել բախտին, հետ ապան այլ։ Ստա սպասում ենք երբ կբարձրանան։ Կոնկրետ ին վրա մեծ ազդեցություն չի ունեցել, որտեղ ես կատարում եմ մանր առույգ գնումներ, իսկ ներմուծողների համար հիմնականում դա շատ մեծ հարված է եղել, կարծում եմ։ Թանկացել է ամեն ինչը։ Անկամ երեխեքի համար, ասենք, այն բիսկվիտները, բառնի բան, որ առնում եմ, հատի մեջ 10 դրամ թանկացել է։ Ամեն օր ենք զգում, ոչ թե ինչ-որ մեկ-մեկ, այլ ամեն օր, Ազիզ ջան, ամենից դժվար է, հեչ հնարավոր չէ ապրել, բայց դե ի՞նչ է դա, պետք է հարմարվենք։ Ոնց որ մեր պետությունը, հնացել մեր ռուբլին է, մեր դրամն է, մեր ամեն ինչները չի կարելի ռիսկական ցնել։ Դուք զգում եք դրամի արժեզերկման հետևանքները արդեն անձամբ։ Էй, բան չեմ անում։ Դրսից տրանսպերտներ ունեք։ Ինչ։ Դրսից Ռուսաստանից։ Եվ ինչպես է զգում ռուբլու արժեզերկումը, նաև ինչպես է արտահայտվում։ Ո՞նց է արտահայտվում։ Առայժմ ես լավ բան չի սպասվում։ Մեր անհեռանկար քաղաքականության պատճառով։ Դուք զգացել եք, որ դրա արժեզերկվելը եւ ինչպես է դա ազդում ձեզ վրա։ Իհարկե զգում եմ, որտեղ աշխատում եմ հենց բանկում ու ժողովուրդ ուղեկի մեղքա էլի։ Դուք աշխատում եք բանկում ու հաստատ բազմաթիվ մարդիկ գալիս տրանսֆերներ են չէ՞ ստանում դրամը։ Ուից գալիս են իրանց բարեկամներից են ստանում, ովքեր Ռուսաստանի քաղաքացին գնացել են դեղ աշխատելու ու շատերը բողոքում են ռուբլու կուրսից, որովհետև ինչի ասենք, դա նույնիսկ են մարդիկ, ովքեր ժամանում են Հայաստան։